Արված է Պռոշյան համայնքի եւ Քասախ համայնքի բնակիչները միասին են այստեղ իրենց բողոքի ակցիան իրականացնում եւ իրենց կոչերով դիմում են այս կառավարությանը եւ այս իշխանությանը։ Որ հիմա մենք մեր բողոքի ակցիան գոնե կատարում ենք խաղաղ ճանապարհով, նախորդ իշխանությունների օրոք մի վայրկյան անգամ մենք այստեղ չենք կարող կանգնել եւ մեր բողոքի ձայնը բարձրացնել։ Մենք շնորհակալ ենք ձեզ, որ այս պահին դուք թույլ եք տվել մեզ շարունակելու մեր ակցիան, բայց մեր համբերությունը սահմանափակ է։ Դուք շատ արագ կողմնորոշվեք եւ վճիռներ կայացրեք, քանզի մենք ունենք ծրագրեր տարբեր ասպարեզներում եւ տարբեր միջոցներով։ Մի բարդացրեք իրավիճակը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այլևս չի լռելու, մեզ բռնի ուժով ենթարկացնել չի լինելու։ Դուք պետք է շարժվեք բացառապես սահմանադրությամբ եւ օրենքով քաղաքացուն տված լիազորություններով։ Դուք դուրս եք գալիս աշխարհ եւ ամբողջ աշխարհի ամբիոններից թնդացնում եք ժողովրդավարությունը Հայաստանի Հանրապետության, որով մենք բոլորս ենք հպարտանում։ Սիրելի իշխանություններ, դուք մեր ընտրածն եք եւ դուք ընտրվել եք միմիայն փողոց փակելու միջոցով, երբեք չմոռանաք այդ ամենը։ Դուք եկել եք իշխանության, քանի որ նույն մարդկանցով, նույն համայնքով, նույն փողոցը, նույն կերպ մենք փակել ենք։ Շնորհակալություն լսողներին։ Մի հատ բան ունեմ ասելու։ Բայց մենք ձեզ հարց ունենք, էլի։ Դուք ասացիք, որ սպասում եք տեմպով դեպի տեսախցիկներ, էլի։ Պատկան մարմինների պատասխանին եք սպասում։ Նախ ուզում եմ հասկանալ, ում եք ձեր բողոքը փոխանցելով պետք է ձեզ պատասխանի, այնուհետև Բողոքը փոխանցելու միջոցներ շատ կան։ Կոնկրետ ում հետ եք կապի մեջ։ Որ շնորհակալություն հայտնելու ոչ մի բան չկա, եւ մենք մեր կարծիքը արտահայտելու, Կարող է ձեզ խանգարում է, պահանջելու իրավունք ձեռք ենք բերել։ Խնդրում եմ, թող այդ մնա մեր գաղտնիքը, թե ում միջոցով ես կարող եմ կապվել եւ չկապվել։ Չէ, նկատի ունեմ պաշտոնատար անձը, ոչ թե թե Մենք որևէ պաշտոնատար անձի չենք թիրախավորում, մենք սպասում ենք լիազոր մարմնի արձագանքին։ Լիազոր մարմինը ով կլինի, մեր համար տարբերություն չկա։ Եթե կուզեք, ես նորից ներկայացնեմ մեր պահանջը, ինչ ենք մենք պահանջել։ Ներողություն եմ խնդրում, ինչի համար եմ հարցնում ում հետ եք կապի մեջ, որովհետև տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը պարզաբանում է տարածել եւ նշել է, որ մի շարք հանդիպումներ են ունեցել ձեր հետ եւ խնդրի լուծման մի շարք տարբերակներ են ներկայացրել եւ հիմա ձեր գործողությունները իրենք որակում են որպես ապակառուցողական։ Ավելին չենք պահանջում։ Ես այդ հայտարարությանը ծանոթ չեմ, ես շատ վրդովվեցի այդ հայտարարությամբ, որովհետև ինչը որ մենք հիմա ստե ասում ենք, նաև ասվել է իրենց առջև և իրենց աչքերին նայելով։ Ես զարմանում եմ նման հայտարարություն տարածելու համար, ինչ է նշանակում տարբեր միջոցներ առաջարկել ենք։ Մենք տարբեր միջոցներին դեմ ենք եղել և իրենք պետք է շարժվեն յուրապես և յուրօրինակ համայնքի շահերով։ Մենք ներկայացրել ենք համայնքի շահը և ասել ենք մեր պահանջը։ Իսկ եթե նրանք պահանջում են դա ապակառուցողական, ապա ես ներեցեք, ասեմ, որ ապակառուցողականը հենց իրենք են, որոնք բարձրացնում են ժողովրդական ցասում, ես չգիտեմ ինչ նպատակներով։ Հիմա ձեր գործողությունները որոնք են լինելու, ըստ էության պաշտոնական պատասխան պարզաբանում եք դուք ստացել։ Ոչ մի պաշտոնական պարզաբանում չկա, եթե կա, դա պաշտոնական պարզաբանում չէ, դա հայտարարություն է ուղղակի։ Պաշտոնական կառույց է, գերատեսչություն է, որը զբաղվում է հենց այս հարցով։ Դուք իրենց հետ եք գնացել։ Գնացել, բանացել եք, համաձայնվել ենք իրենց հետ։ Դե դուք ասում եք, սպասում ենք պատկան մարմնից։ Ես հարց եմ տալիս։ Ես ասում եմ, իրենք այո, տարբեր առաջարկություններով հանդես են եկել, բայց մենք այդ առաջարկություններին համաձայնվել ենք։ Ոչ, մենք չենք համաձայնվել իրենց առաջարկություններից և ասել ենք, որ մեր պահանջը շատ հստակ է ձևակերպած իմիջիայլոց։ Ընդամենը հետևյալը՝ թողել անփոփոխ այն ամենը, որը որ հիմա կա, եւ անցնել կառուցողական դաշտ, համայնքի շահերը հաշվի առնելով, հայտարարել նոր փոխադրողի տենդեր, եթե կարիքը կա, եւ հաշվի առնել համայնքի շահերը։ Այդ պարագայում մեր տրանսպորտը խնդրում ենք թողել անփոփոխ։ Այդքան հստակ եմ ասում։ Եթե տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը ձեր պահանջը, հորդորը չի բավարարում, մենք դա ենք ուզում հասկանալ, ձեր պահանջը, գործողությունը ո՞րն է։ Իրենք այստեղ ներկայացրել են այդ տարբերակները, որոնք ձեզ առաջարկվել են, փոխադրավարձի նվազեցում, չվացուցակով սահմանված երթերի քանակի ավելացում, Երևանի տրանսպորտին հասանելիություն բնակավայրերին հարող միջպետական ճանապարհից, տրանսպորտային միջոցների թվաքանակի ավելացում եւ Երևան քաղաքում վերջնակետի փոփոխություն։ Իրենց առաջարկած տարբերակները բացառապես չի բխում Քասախ եւ Պռոշյան համայնքների ազգաբնակչության շահերից, որը որ մենք բարձրաձայնել ենք հենց իրենց հետ եղած ժամանակ։ Ես չեմ հասկանում ինչ է նշանակում առաջարկել են։ Այո, կառաջարկեն շատ բաներ, բայց այդ առաջարկությունը պետքա բխի ժողովրդի շահերից։ Այո, իրենք առաջարկել են տարբեր ձև, ինչ են ասում, ասում են տրանսպորտի, այդ նոր գալացող տրանսպորտի երթուղին կարճացնենք, գումարը իջացնենք։ Այսինքն այդ ինչ խելամիտ առաջարկ է, հա, ինչը պետք է ընդունենք։ Հիմա ոչ թե նույն բան, իհարկե, այսինքն եթե դու կրճատում ես երթուղին, նաև կրճատում ես գինը, իջացնում ես գինը, դա դրա բարելավումը ո՞րն է։ Տրանսպորտը ավտոբուսից իջացնում, նստեցնում ես գազել, դրա առավելությունը ո՞րն է։ Մենք ասում ենք տեղաշարժի խնդիր ունեցողներ կան եւ ֆինանսական լուրջ բեռնում է լինում համայնքի վրա։ Այդ բոլորը ներկայացրել ենք հատ առ հատ, փաստաթղթերով, գրավոր։ Ես չեմ հասկանում իրենց դիրքորոշումը խի է այսքան կոշտ, ինչ են նրանք ուզում։ Ախր մենք շատ շատ չնչին է մեր առաջարկությունը, շատ չնչին է մեր պահանջը։ Ես այդ չնչին պահանջը չկատարելը մենակ կապում եմ մեկ բանի հետ։ Ինչ որ մարդկանց պետք է բողոքի ալիքներ ստեղծել հանրապետությունում, որը կգործի իշխանությունների դեմ։ Ուրիշ բան ես մտածել չեմ կարող այս պարագայում, հասկանում եք։